Վիրավորական բան ասեք, որ ես գրել եմ իրանց մասին։ Օրինակ, ձյուդոիստների ֆորմաների։ Դե ի՞նչն է վիրավորական։ Դա հումոր է։ Բայց այդ մարդիկ կրոնական ծեսի են մասնակցել, իսկ քրիստոնյա մի օրում ես էլ ասում եմ, որ այս լոգիկայով դա նաև իշխանությանն է վերաբերում, այնտեղ էլ սա դառել են մի օրում քրիստոնյա, ես իմ համար այդ մի քիչ այդքան էլ Բայց իշխանության մասին տես ստատուսներ չունեք։ Իրանց մասին էլ չունեմ։ Ունեք։ Չունեմ։ Ես ձեր վերջի ստատուսը։ Գործունեությանը չեմ վերաբերել, չեմ ասում ինչ մտածում։ Ես ասում եմ պարզապես լավ է, որ կիմոնո չեն հագել։ Բայց իրանց նկարներն, իրանց դեմքերն ասում եք, իրանք էին նկարվել այդ բաների։ Իշխանությունը չի նկարվում տենց։ Դուք ունեք տես նկար իշխանությունից այդ փիլոններով։ Չէ, բայց ունենք հետաքրքիր բան, որ իշխանականներն են մի օրում քրիստոնյա դարձել, ընդդիմադիրներն են մի օրում քրիստոնյա դարձել, բայց անդրադարձը միայն ընդդիմադիրներին է։ Չէ, տենց չի։ Տենց չի, ես փիլոնով իշխանական չեմ տեսել։ Եվ ես ձեզ մի բան ասեմ, այդ փիլոնով ելնելը այդքան էլ վատ բան չի։ Ես այդ հասկանում եմ, կրոնական ծես է, իրանք գնում են, ես իմ խաչ եղբայր եմ դառնում, ինչ։ Բայց դե մի քիչ դոզան շատ է, հասկանում եք։ Իսկ խոնարհված աղոթող իշխանականների դոզան շատ չի։ 20 ինչի՞։ Խոնարհված իշխանական աղոթողների դոզան։ Դուք որոշեք շատ է թե չէ։ Չէ, դուք ասում եք, որ իրենցը շատ է, ձեզ ինձ եմ հարցնում, իսկ մյուսներին։ Վատ է խոնարհված աղոթելը։ Վատ է փիլոն հագնել։ Ով ասի վատ է։ Դուք անդրադառնում եք, ասում։ Ես ասում եմ, լավը կիմոնո չեն հագ, կիմոնո էին հագնել, լավը փիլոն են հագել։